Հիսուսի հարությանը հավատալը էապես կարևոր է ձեր փրկության համար։ Լսեք, թե ինչ ասաց Պողոսը. եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, սա նշանակում է, որ դուք հավատում եք նրա խոսքերին իր մասին, որ նա մահացավ այն պատճառով, որի մասին ասել էր, լիովին վճարեց մեր մեղքի գինը եւ քանի որ խաչված Քրիստոսը հարություն առավ, մենք Աստծո զավակներ դարձանք։ Կապի մեջ հաղորդման եթերում ձեր համոզմունքները Հիսուս Քրիստոսի հարության վերաբերյալ ուղերձն է։ Դուք իսկապես հավատում եք, որ Հիսուս Քրիստոսը խաչվեց, թաղվեց, դրվեց գերեզմանում, որը կնքեցին եւ հարություն առավ։ Դուք իսկապես հավատում եք դրան։ Ոմանք հավատում են, իսկ ոմանք ոչ։ Դուք ունեք համոզմունքներ այս հարցի վերաբերյալ։ Երբեմն մարդիկ ասում են, միթե ես պետք է հավատամ, որ Հիսուսը հարություն առավ գերեզմանից փրկվելու համար։ Պատասխանն է այո։ Պողոսը ցանկանում էր պարզորեն ցույց տալ սա, երբ գրեց այս մասին Հռոմեացիների 10-րդ գլխում։ Լսեք, թե ինչ նա ասաց. Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, կապրես կամ կփրկվես։ Լսեք, թե ինչ է նա ասում. Եթե դավանես, դավանելը նշանակում է համաձայնվել նրա հետ ինչ-որ բանում։ Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես, ինչ է սա նշանակում։ Որ դուք հավատում եք նրա խոսքերին իր մասին։ Նա Աստծո որդին է, երրորդության անձերից մեկը։ Նա Աստված է, ով եկավ որպես նորածին Բեթլեհեմում ծնված կույսից, մեծացավ, ապրեց մարդկանց մեջ, որպեսզի մահանար խաչի վրա եւ լիովին վճարեր մեր մեղքի պարտքը։ Դուք հավատում եք, որ սա ճիշտ է։ Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, այսպիսով դուք պետք է հավատաք, որ Աստված հարություն տվեց նրան մեռելներից, այո։ Եվ գիտեք ինչու։ Եթե Աստված չի արել դա, ուրեմն Հիսուսը պարզապես հասարակ մարդ էր։ Շատերն են խաչված եղել, բայց խոսքը պարզ ասում է, որ ամեն հավատացյալ պետք է ուժգին համոզմունք ունենա Հիսուս Քրիստոսի խաչելության վերաբերյալ։ Եթե դավանես քո բերանով եւ հավատաս քո սրտով, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից, կապրես։ Այնպես որ, ըստ Աստվածաշնչի, այս փաստի կարևորությունն անվիճարկելի է։ Պողոսը գրում է Կորինթացիներին, ովքեր համարվում էին իրենց օրերի ամենաանբարո մարդիկ ամբողջ աշխարհում։ Ապրելով Կորինթոսում, մարդիկ կորինթացվում էին։ Անհավատ մարդիկ այդտեղ խիստ անբարո եւ անաստված էին։ Եվ նա այսպես շարադրեց առաջին Կորինթացիների նամակը, որ նրանք հասկանան ճշմարտությունը։ Բացի այդ, Պողոսի նպատակն էր ապացուցել նրանց, որ Հիսուս Քրիստոսը կենդանի Տերն է։ Բացեք ինձ հետ առաջին Կորինթացիների 15-րդ գլուխը, քանի որ այս գլխում Պողոսը պաշտպանում է իր դիրքորոշումը Քրիստոսի հարության վերաբերյալ։ Եվ նա շարադրում է դա շատ միանշանակ եւ հասկանալի կերպով, այնպես որ դուք ստիպված լինեք որոշում կայացնել, հավատալ դրան թե ոչ։ Եթե չհավատամ, ես փրկված չեմ։ Իսկ եթե հավատամ, այսինքն դավանեմ իմ բերանով եւ հավատամ իմ սրտով, ես փրկված եմ։ Լսեք, թե ինչ է Պողոսն ասում, սկսած 12-րդ խոսքից։ Բայց եթե Քրիստոսը, ուշադիր եղեք, այս հատվածում 7 խոսք կա եթեով։ Եթե Քրիստոսը քարոզվում է, թե մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզնից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոսն էլ չի հարություն առել։ Խոսքը 14-ում նա շարունակում է. Եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն ունայն է մեր քարոզությունը։ Նա ասում է. Եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է մեր քարոզությունը, այլ կերպ ասած, ինչ ենք մենք անում այստեղ։ Որն է եկեղեցու իմաստը։ Ինչու են բոլորը խոսում Հիսուսի մասին։ Լսեք, եթե Հիսուսը խաչվեց, մահացավ եւ անհայտացավ, եւ նա իր ասած անձը չէ, ինչ իմաստ ունի այս ամենը։
Մտածեք նրա հետ եղող աշակերտների մասին, մտածեք նրա վճարած գնի մասին։ Նրանցից ոմանք խաչվեցին։ Նրանք կորցրին իրենց կյանքը։ Դուք չեք տա ձեր կյանքը մի բանի համար, ինչին չեք հավատում։ Ոմանք խաչվեցին, ոմանց հետ այլ վատ բաներ կատարվեցին։ Քանի որ նրանք հավատացին Հիսուս Քրիստոսի հարությանը և տեսան նրան մահից հետո։ Նրանք տեսան մեխերի հետքերը նրա ձեռքերին։ Նրանց անհնար էր համոզել կամ ապացուցել, որ Հիսուս Քրիստոսը մեռելներից հարություն չի առել։ Նա ասում է, եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է մեր քարոզությունը, և բացի այդ նա ասում է, և ունայն է ձեր հավատքն էլ։ Մտածեք, թե ինչի եք դուք հավատում։ Դուք չեք հավատում, որ Հիսուսը հարություն առավ գերեզմանից։ Ուրիշ ինչին դուք չեք հավատում Աստվածաշնչում։ Կամ դուք ընդհանրապես հավատում եք Աստվածաշնչին։ Նա ասում է, որ մեր հավատքը զուր է, այսինքն դատարկ։ Այն չունի որևէ ազդեցություն և իմաստ մեր կյանքում, եթե մենք չենք հավատում, որ Հիսուսը հարություն առավ գերեզմանից։ Նա գրում է Կորինթոսի եկեղեցուն, նրանք հավատացյալներ էին, բայց այդ եկեղեցում նաև շատ անհավատներ կային։ 14-րդ խոսքը. Եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն ունայն է մեր քարոզությունը և ունայն է ձեր հավատքն էլ։ Եթե դուք գնաք այստեղից և արթնանաք վաղն առավոտյան, չհավատալով Տեր Հիսուս Քրիստոսին, չհավատալով նրա հարությանը, թույլ տվեք հարց տալ ձեզ. Ի՞նչն է առաջ մղում ձեզ։ Ինչու՞մ եք դուք համոզված։ Ինչ վստահություն ունեք։ Դուք պետք է ընդունեք այն փաստը, որ մեկ օր մահանալու եք։ Ձեր ընկերներից մի քանիսն արդեն մահացել են։ Միգուցե ձեր ծնողները նույնպես։ Ինչպիսի հույս ունեք դուք։ Դուք կասեք, երբ իմ ժամանակը գա, ես կանհայտանամ։ Ոչ, դուք չեք անհայտանա։ Միգուցե ձեզ դնեն թանկարժեք դագաղի մեջ, ձեր ընկերները գան և ծաղիկներ բերեն, բայց ես կասեմ հետևյալը. մահը ներկա կլինի ձեր թաղմանը, եթե դուք մահանաք առանց Քրիստոսի։ Ես շատ թաղումներին եմ եղել։ Երբ ես հովիվ էի Մայամիում, ես ապրում էի թաղման բյուրոյի մոտ։ Հանգուցյալներից շատերը հովիվներ չունեին։ Մեկ անգամ հիշում եմ մի կին էր մահացել, նա երևի հարուստ էր։ Միակ մարդը, ով ներկա էր նրա հոգեհանգստին, որի ժամանակ ես քարոզում էի, նրա իրավաբանն էր։ Նա նստել էր այնքան հեռու, որքան կարող էր։ Ես մտածեցի, ես ունեմ մեկ ոչխար քարոզելու համար։ Ես կտամ նրան ամեն ինչ, ես չեմ ուզում, որ նա մահանա առանց Հիսուսին ճանաչելու։ Բայց կարող եմ ասել, որ երբ դուք եք գնում ձեր ընկերներից որևէ մեկի հողարկավորությանը, դուք ցնծում եք Տիրոջ մեջ նայելով նրա մարմնին և այլն, բայց եթե նա փրկված չէ, ամեն ինչ այլ է։ Սարսափելի է, երբ ինչ-որ մեկը մահանում է առանց Քրիստոսի։ Քանի որ կա մի հարց, իսկ ինչ հետո։ Դուք չեք անհայտանում, ինչ-որ մեկն ասում է, մենք մոխիր կդառնանք, ոչ, չեք դառնա։ Միգուցե ձեր մարմինը մոխիր դառնա, բայց դուք ինչ-որ տեղ եք գնալու։ Ինչ-որ տեղ։ Ոչ մի խոսք Աստվածաշնչում և նույնիսկ առողջ դատողությունը չի ասում, որ դուք կանհայտանաք։ Իսկ Աստված ունի անսահման զորություն իր զավակներին հարություն տալու համար։ Լսեք, թե ինչ է նա ասում առաջին Կորինթացիների 15-րդ գլխի 15-ից 16-րդ խոսքերում։ Եվ մենք էլ Աստծո սուտ վկարներ ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոսին հարություն տվեց, որին չհարուցեց, եթե արդարև մեռելները հարություն չեն առնում։ Որովհետև եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել։ Եթե մենք չենք հավատում հարությանը, նաև Հիսուս Քրիստոսի հարությանը, ինչպես մենք կարող ենք հուսալ, որ հարություն կառնենք։ Նա ասում է. Եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է ձեր հավատքը և ձեր մեղքերի մեջ եք։ Մտածեք այս մասին։ Դուք կարող եք չհավատալ, որ Հիսուս Քրիստոսը հարություն առավ մեռելներից և նստած է հոր աջ կողմը, որ նա լսել է, որ դուք խոստովանել եք ձեր մեղքերը և իրեն եք տվել ձեր կյանքը։ Դուք կարող եք չհավատալ դրան։ Եվ ձեր կյանքում ամեն բան կարող է լավ լինել։ Դուք կարող եք հարուստ լինել և շատ ընկերներ ունենալ, բայց մեկ օր ձեր կյանքը կընդհատվի։ Դուք կարող եք ունենալ այն ամենը, ինչ կարելի է գնել փողով, ունենալ ծանոթություններ, որոնցով շատ եք հպարտանում, բայց չունենալ Հիսուսին։ Ուշադիր լսեք։ Անկախ այն բանից, թե ինչ են ձեզ ասել, եթե մահանաք առանց Քրիստոսի,
Դուք հավիտյանս հավիտենից կբաժանվեք նրանից։ Աստվածաշունչն ասում է, որ Հիսուսը եկավ այս աշխարհ, որպեսզի զոհեր իր կյանքը խաչի վրա։ Լսեք, նա թափեց իր արյունը ձեզ եւ ինձ համար։ Այսինքն Հիսուսի մահը վճարեց մեր փրկության համար, քանի որ մեր գործերը երբեք բավական չէին լինի։ Դուք նստած եք այստեղ եւ Աստծո զավակ եք, քանի որ մոտ 2000 տարի առաջ Հիսուսը խաչը բարձրացավ եւ իր մարմնով վճարեց այս աշխարհի մեղքի համար։ Այս զարմանալի ճշմարտությունը խաչված եւ հարություն առած Քրիստոսի մասին ամփոփող կերպով ազդարարվում, հայտարարվում եւ քարոզվում է դարեր շարունակ։ Նաեւ այն ճշմարտությունը, որ Հիսուս Քրիստոսն այնքան է սիրում մեզ, որ ապրում է մեզ հետ ամեն օր, Սուրբ Հոգու ներբնակվող ներկայության միջոցով, եւ որ մենք սիրված ենք Աստծուց։ Այնքան, որ Սուրբ Հոգին բնակվում է մեզանում մինչև այն օրը, երբ տուն կանչի մեզ։ Այսպիսով Պողոսը գրում է Կորինթացիներին. Եթե Քրիստոսը հարություն չի առել, եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է ձեր հավատքը եւ ձեր մեղքերի մեջ եք դեռ։ Դուք հիշում եք, թե ինչպես էիք զգում ձեզ, երբ ապրում էիք Աստծո կամքից դուրս մեղքի մեջ։ Եվ հիշում եք, թե ինչ կատարվեց, երբ փրկվեցիք, թե ինչպիսի թեթևություն էիք զգում։ Դուք գիտեիք, որ ձեր կյանքում ինչ-որ զարմանալի բան տեղի ունեցավ, սակայն եթե ինչ-որ մեկը չի հավատում այս խոստմանը, նա չունի փրկություն։ Ես մասնակցել եմ շատ հուղարկավորությունների։ Հիշում եմ առաջինը, որին ես մասնակցեցի որպես հովիվ։ Ես իմ առաջին եկեղեցում էի եւ արարողությունը սարերում էր, որտեղ մի տարեցզույգ էր ապրում հեռու այն գյուղից, որում ես ծառայում էի։ Այդ մարդը չէր ուզում որևէ կերպ ունենալ եկեղեցու հետ եւ ոչ էլ Աստծո հետ որևէ կապ ունենալ։ Նա գրեթե սպառնում էր այն մարդկանց, ովքեր իր մոտ էին գնում, իսկ մարդիկ պետք է մոտ 1.5 կիլոմետր քայլեին նրա տանը հասնելու համար, եւ նա մահացավ։ Ուղարկավորությունն այնտեղ եկեղեցում էր, եւ ես չեմ մոռանա, քանի դեռ ապրում եմ։ Չգիտեմ ինչպես նկարագրել, բայց ես երբեք այդպիսի հուսահատություն չէի զգացել, որքան այդ օրը։ Նրա կինն այնքան էր հուսահատվել։ Նրանց կյանքում հոգևորի հետ անգամ չկար։ Նա մոտեցավ ամուսնու դագաղին եւ գրկեց նրան, այնպես, որ այդ կնոջը ստիպված էին ետ քաշել։ Նա գոչում էր եկեղեցում, գոչում եւ գոչում էր. Դու չես կարող թողնել ինձ, դու չես կարող թողնել ինձ, ես մենակ կմնամ, դու չես կարող ինձ թողնել։ Դա իմ առաջին հուղարկավորությունն էր, ես հույս ունեի, որ նման բան այլևս չի կրկնվի։ Ես մտածեցի. նա ետ է գնալու այդ ճանապարհով դեպի այն սարը։ Նրա ամուսինը տանը չի լինելու, որովհետև նա մահացել է, եւ նա հույս չունի, որ երբևէ կտեսնի նրան։ Բայց գիտեք, թե ինչ հրաշալի բան տեղի ունեցավ։ Այդ կինը փրկվեց։ Եվ ես շատ լավ չեմ հիշում այդ, բայց հիշում եմ, որ նա փրկվեց։ Նա իսկապես փրկվեց, նա այնքան ուրախ էր եւ շնորհակալ էր Աստծուն իր մեղքերը ներելու եւ իրեն չթողնելու համար։ Նա այլևս ստիպված չէր մենակ ապրել, եւ նա հրապարակավ վկայեց այդ մասին։ Ուշադիր լսեք, դուք կամ փրկված եք, կամ կորած եք։ Եվ դուք եք ընտրում դա։ Այս հատվածում Պողոսը 7 անգամ օգտագործում է եթե բառը։ Եթե այս եւ այն իրողությունը ճիշտ է, տեղի կունենա հետեւյալը։ Նա կրկնեց նույն բանը տարբեր կերպերով, որպեսզի տպավորվեր նրանցում հետեւյալը. եթե դուք չունեք Քրիստոսին, դուք չունեք հույս։ Ոչ մի հույս։ Հիսուսի հարությանը հավատալը էապես կարևոր է ձեր փրկության համար։ Լսեք, թե ինչ ասաց Պողոսը. Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից։ Սա նշանակում է, որ դուք հավատում եք նրա խոսքերին իր մասին, որ նա մահացավ այն պատճառով, որի մասին ասել է, որ նա լիովին վճարեց մեր մեղքերի գինը, եւ քանի որ խաչված Քրիստոսի հարություն առավ, մենք Աստծո զավակներ դարձանք։
Դուք պետք է լիովին համոզված լինեք, որ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին մահացավ ձեր մեղքերի համար, հարություն առավ, հռչակեց դա բազում կերպերով, եւ դուք եւ ես բացարձակ վստահություն ունենք Պողոսի ասացի մեջ. մարմնից դուրս գալով Տիրոջ մոտ ենք մտնում։ Լսեք հաջորդ խոսքերը։ Ուրեմն նրանք էլ, որ Քրիստոսում ննջեցին, կորան, եթե հարություն չկա։ Եվ նա շարունակում է ասելով. եթե միայն այս կյանքում ունենք հույսը Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Եթե միայն ձեր հույսը միայն այս կյանքում է, դուք ողորմելի եք, քանի որ գոյություն ունի այլ կյանք։ Այն, որ բոլորս մահանալու ենք եւ ինչ որ տեղ գնալու ենք, փաստ է։ Կա միայն երկու տեղ՝ Հոր կամ Սատանայի հետ։ Մարդիկ ասում են, ես չեմ հավատում Սատանային։ Հիսուսը հավատում էր նրան։ Աստվածաշունչը նույնպես։ Մարդիկ անթիվ պատճառաբանություններ կբերեն իրենց կյանքը Աստծո որդուն չտալու համար։ Բայց միակ այլընտրանքն է մահանալ առանց նրա եւ վճարել ձեր մեղքերի պարտքը։ Լսեք, Հիսուսի խաչի մահվան եւ արյուն թափելու նպատակը մեր մեղքերի համար վճարելն էր։ Մեր հույս եւ վստահություն ունենալու պատճառը մեր մեղքերի քավությունն է։ Եթե դուք մերժեք այս վճարը, լսեք, եթե մերժեք ձեր մեղքերի վճարը, դուք պարտք կմնաք ամենակարող Աստծուն ձեր մեղքերի համար։ Այլ կերպ ասած, եթե դուք չընդունեք նրա մահը որպես վճար ձեր մեղքերի համար, ինչ եք ասելու Աստծուն, երբ կանգնեք նրա առաջ, ձեր բոլոր մեղքերով, դուք անհույս կլինեք։ Նա պարզ ցույց է տվել ամեն ինչ։ Ուզում եմ հարցնել ձեզ. իսկապես հավատում եք, որ Հիսուս Քրիստոսը մահացավ խաչի վրա ձեր մեղքերի համար։ Հավատում եք, որ նա հարություն առավ մեռելներից։ Հավատում եք, որ մի օր կանգնելու եք նրա առաջ եւ հաշիվ տակ ձեր կյանքի համար։ Ուրեմն ինչ եք անելու։ Դուք երբևէ վստահել եք նրան որպես ձեր փրկչի։ Ես չասացի դուք եղել եք եկեղեցում եւ մասնակցել հավաքույթների, այլ դուք վարվել եք ըստ Պողոսի ասացի։ Եթե բերանովդ Հիսուսին Տեր դավանես, Քրիստոսին, որովհետև նա է Տերը, եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից։ Ես հավատում եմ, որ Աստված հարություն տվեց նրան մեռելներից։ Եվ տալիս եմ իմ կյանքը դրան։ Դուք երբևէ արել եք դա։ Ինչպես եք ընդունելու Աստծո կողմից, երբ մահանաք, եթե դուք հեռացել եք Հիսուսից ձեր կյանքում։ Դուք ձեռնունայն կմնաք։ Լսեք Պողոսն ինչ է ասում։ Եթե միայն այս կյանքում ունենք հույսը Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Իսկ հետո նա փոխում է թեման։ Նա ասում է 20-րդ խոսքում. բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից։ Ինքը ննջածների առաջնեկ եղավ։ Այսինքն նա առաջինն էր եւ մյուսները կհետևեն նրան։ Մի քանի տարի առաջ ընկերներիցս մեկը զանգահարեց ինձ եւ իր տուն հրավիրեց։ Նա ապրում էր Հյուսիսային Կարոլինայի նահանգում։ Ես ասացի. շնորհակալ եմ, բայց ինչու ես հրավիրում ինձ։ Նա ասաց. պարզապես ուզում եմ, որ գաս եւ տեսնես ինձ։ Մենք լավ ընկերներ էինք եւ ես համաձայնեցի։ Ես գնացի այդտեղ եւ նա ասաց. վաղը ես մի տեղ կտանեմ քեզ։ Բայց չասաց որտեղ։ Ես մտածեցի, ինչ է նա ուզում անել։ Հաջորդ առավոտյան մենք ճանապարհ ընկանք։ Մենք հասանք Վիրջինիա նահանգի Դրայ Ֆորք քաղաքը, իմ ծննդավայրը։ Մենք տեսանք եկեղեցին, գերեզմանոցը, շրջակայքը եւ ուրիշ ոչինչ։ Ես զարմանում էի մտքումս, նա ասաց. մենք դուրս եկանք եւ քայլեցինք մի քանի րոպե պարզապես զրուցելով։ Այդ եկեղեցին հիմնադրել էր իմ պապը շատ տարիներ առաջ։ Ես ասացի, ես կթողնեմ քեզ այստեղ, բայց շուտով կվերադառնամ։ Նա թողեց ինձ մենակ եկեղեցում։ Զարմանում էի մտքումս, բայց նա գիտեր, թե ինչ էր անում։
Ես քայլեցի դեպի կայանատեղի վերջը, որտեղ գերեզմանոցն էր եւ մոտեցա առաջին երկու տապանակարերին։ Առաջինի վրա գրված էր Չարլզ Սթենլի, իսկ երկրորդը Ռեբեկայինն էր, իմ մորը։ Ես մտածեցի, երբեք չեմ տեսել հորս եւ չեմ իմացել, թե ինչպիսին էր նա։ Ես հուսահատություն, դատարկություն եւ ունայնություն զգացի, բայց ոչ երկար։ Futility, but not long. Ես ասացի, շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ թանկագին Աստված, որ նրանք այստեղ չեն։ Նրանք քեզ հետ են, եւ մեկ օր ես կրկին կտեսնեմ նրանց, երկուսին էլ։ Դուք ունեք ընկեր կամ հարազատ, ով մահացել է։ Երբ գնում ենք նրանց գերեզմանը, ինչ եք զգում։ Վստահություն, հարցեր, կասկած, վախեր։ Չեմ կարող պատկերացնել, որ սրտանց սիրեմ ինչ-որ մեկին եւ թույլ տամ, որ նա մահանա, իմանալով, որ այլևս երբեք չեմ տեսնելու նրան։ That I would never see them again. But if you die without Բայց Christ, եթե մահանաք առանց Քրիստոսի, you're going to leave some folks ձեր behind. սիրելիներն այլևս երբեք չեն They'll never տեսնի։ see you again. When Paul said, if you Պողոսն confess ասաց, with եթե your բերանովդ mouth Jesus Հիսուսին is Տեր Lord, դավանես եւ սրտումդ հավատաս, believe in your թե heart Աստված that God is հարություն տվեց raised նրան from the մեռելներից, dead, you'll be կապրես saved. կամ կփրկվես։ One of these days, Մեկ օր նա ետ է կանչելու he's ձեզ gonna եւ call you հաշիվ է on, give an պահանջելու։ account. It is appointed Մարդու unto համար man որոշված once է to մեկ die, անգամ and մահանալ, afterwards the իսկ հետո judgment. դատաստանը։ I just simply Ուղղակի want to ուզում եմ ask you, հարցնել ձեզ. are you ready? Դուք պատրաստ եք։ Are you Դուք saved? փրկված եք։ Can you point at Կարող եք some ասել time in իմ your life կյանքի and say, ինչ yes, որ պահին I ես trusted ընդունել եմ Jesus as Հիսուսին my որպես Savior. իմ փրկչի։ Or would you have Թե to դուք say, կասեք, I've heard a ես lot շատ եմ about it. լսել այդ մասին I've եւ been խրախուսվել եմ, encouraged, բայց ես haven't ժամանակ had չեմ time, ունեցել, never thought որ much about լրջորեն that. մտածեմ այդ մասին։ One of these Մեկ օր դուք days, շունչ կառնեք վերջին you're անգամ։ going to breathe your last breath. What are you going to leave Ինչ եք դուք behind? թողնելու։ Loving children who loved Երեխաներ, you, որոնց շատ but եք that you'll սիրում, never բայց see այլևս again. երբեք չեք տեսնելու։ Or a husband Ձեր or a ամուսնուն, wife. կնոջը կամ ընկերոջը։ Are you going to be Դուք wise այնքան enough to իմաստուն ask the կգտնվեք, Lord որ Jesus խնդրեք Տեր Christ to Հիսուս forgive Քրիստոսին you of your ներել ձեր sins? մեղքերը, քանի որ հավատում եք, Because you believe that որ his նրա death on մահը the խաչի cross վրա paid for վճարեց your ձեր sins. մեղքերի համար։ And are you wise enough Դուք to ask այնքան him to իմաստուն forgive you կգտնվեք, and որ cleanse խնդրեք you նրան ներել and եւ tell մաքրել him ձեզ եւ that you're ասեք, որ հենց հիմա surrendering դուք your նրան եք life to հանձնում him ձեր կյանքը։ right now. Եւ And հավատաք you're նրա believing what ասածին, he said. որովհետեւ շնորհքով եք For by փրկված, grace are you saved հավատքի through ձեռքով։ faith. That Եվ սա not of ոչ թե yourself, ձեզնից it's a է, gift of այլ God, Աստծո պարգևն է, not of works, ոչ թե lest գործերից, any որ should մեկը boast. չպարծենա։ Do you Դուք believe հավատում եք absent from the մարմնից body, դուրս գալուն present Տիրոջ with the մոտ Lord? մտնելու։ Absent from the body, not in the Մարմնից դուրս grave. գալով Absent ոչ from թե body, գերեզմանն եք not- մտնում, no. մարմնից Absent դուրս from the գալով body, Տիրոջ մոտ ենք մտնում։ present with the Lord. If you've never done that, Եթե երբեք չեք արել դա, never ask Jesus to երբեք save չեք you. խնդրել Հիսուսին փրկել ձեզ, I want to pray a ուզում եմ simple prayer աղոթել that པարզ God will աղոթք, answer. որին Աստված կպատասխանի։ And you can pray Դուք it, կարող եք աղոթել You're այն, sitting թե right այստեղ here. նստած, or whether you're at թե home, տանը, or whether you're driving թե your մեքենա car, wherever. վարելիս, որտեղ էլ լինեք, You can pray this prayer. կարող եք աղոթել սա։ If you want God Եթե to ուզում give you եք, the որ gift of Աստված eternal տա life, հավիտենական if you want to կյանքի be sure what's պարգևը, going to happen եթե when ուզում you եք die, վստահ լինել, if որ you want մահից to be հետո ready, կյանք ունեք, if you want to եթե leave ուզում your եք loved պատրաստ ones the լինել, եթե ուզում եք legacy Աստվածապաշտ of a godly մարդու man, a ժառանգություն godly թողնել ձեր սիրելիներին, you want to leave եթե them ուզում the եք, որ երբ assurance նրանք դագաղի մեջ when they տնեն put ձեզ, your casket in նրանք the վստահ grave, լինեն, որ you're դուք not այդտեղ there, չեք, and they're եւ որ going to նրանք see կրկին you կտեսնեն again. ձեզ։ If you want to Եթե leave ուզում them եք that նման kind of ժառանգություն թողնել, legacy, bow your head with խոնարհեցեք me ձեր and գլուխն pray ինձ this հետ եւ prayer. աղոթեք։ Heavenly Father, Երկնային Հայր, I ես confess that խոստովանում եմ, որ մեղավոր եմ։ I'm ashamed Ես of ամաչում եմ իմ մեղքերից։ I'm asking you to Ես forgive խնդրում me. եմ, որ ներես ինձ, Lord, not because I Տեր, deserve ոչ it, թե իմ արժանինքների պատճառով,
but because you այլ said you որովհետև forgive. դու խոստացար ներել ինձ։ I believe that Ես հավատում եմ, Jesus որ Հիսուս Քրիստոսը Տերն է, is the Lord. And I եւ believe հավատում եմ, որ նա կարող է լինել իմ փրկիչը։ that he can be my Savior. I'm asking you to Ես forgive խնդրում me. եմ, որ ներես ինձ And եւ today, այսօր, at this այս moment, պահին I surrender ես տալիս եմ իմ my կյանքը life Հիսուս to Քրիստոսին, Jesus կենթանի Christ, Տիրոջը, the living Lord, and եւ trust him հավատում եմ նրան իմ for my փրկության համար։ salvation. In Jesus' Հիսուսի name, անունով։ amen. Ամեն։ Amen. If you prayed Եթե that դուք simple աղոթեցիք prayer, այս պարզ today, աղոթքը, what just թույլ happened? տվեք ասել, թե ինչ պատահեց։ Your sins are forgiven. Ձեր մեղքերը ներվել Your են։ name is written in the Ձեր Lamb. անունը գրված է գառան կյանքի գրքում եւ Սուրբ Հոգին հենց նոր կնքեց ձեզ որպես Աստծո So I զավակի։ didn't feel all Դուք that. կասեք, ես չզգացի դա։ But you know what Բնական happened? տեսանկյունից ոչ, When you բայց walk գիտեք out թե of ինչ here, the կկատարվի։ longer you walk out, Երբ գնաք այստեղից, որքան ավելի հեռանաք, այնքան ավելի կսկսեք ինչ որ բան զգալ։ Փրկություն եւ ազատություն ձեր մեղքերի ծանրությունից։ Այժմ դուք Աստծո զավակ եք։ If you've been blessed Եթե դուք by օրհնված today's եք այսօրվա program, please հաղորդմամբ, visit us այցելեք at մեր intouch.org կայքը։ InTouch ծառայությունն աշխարհով մեկ մարդկանց առաջնորդում է դեպի Հիսուս Քրիստոսի հետ փոխհարաբերություններում աճելը, ինչպես նաև զորացնում է տեղային եկեղեցին։ Այս ծրագրի հովանավորն է InTouch Ministries ծառայությունը։ Այն հնարավոր է դարձել իրականացնել Աստծո շնորհքի, ձեր հավատարիմ աղոթքների եւ ընծաների շնորհիվ։